նախագծով առաջարկվում է բաշխումը հաստատել ազգային ժողովի ընտրություններում 3% հավաքած կուսակցությունների եւ կուսակցությունների դաշինքների համար բյուջեով հատկացված միջոցների 2020 թվականի ցուցանիշի։ Ըստ էության տրամաբանությունը ամբողջությամբ հիմնված է այսօրվա գործող իրավակարգավորումների վրա, որտեղ մինչև վերջին մանրամասները հաշվարկների ներկայացված են եւ այդ տրամաբանությամբ ներկայացված է բաշխումը, խնդրում եմ հավանություն տալ նախագծին։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև տեղեկացնել, որ այս պահին արդեն իսկ ընթանում են լայնաֆորմատ քննարկումներ կուսակցությունների մասին օրենքի վերաբերյալ եւ կուսակցությունների մասին օրենքով նաեւ վերանայվելու է կուսակցությունների ֆինանսավորման կարգը եւ կարծում եմ պարլամենտական երկրում քաղաքական ուժերի կուսակցությունների կայացումը կարևորագույն գործոն է հետագա քաղաքական պրոցեսների համար եւ ընդհանուր առմամբ այս քննարկումները շատ կարեւոր են, որպեսզի լինեն հնարավորինս ներառական, ինչպես նաեւ կարծում եմ, որ այն ժամանակները անցել են, երբ կուսակցական գործունեությունը որևէ վատ կամ նեգատիվ երևույթների հետ էր կապվում եւ կարծում եմ նաեւ, որ կուսակցությունների մասին օրենքի փոփոխություններով մենք պետք է հնարավորինս խթանենք, որ երիտասարդները ունենան ցանկություն եւ շահագրգռվածություն զբաղվել կուսակցական գործունեությամբ, զբաղվել քաղաքական գործունեությամբ, որովհետեւ եւս մեկ անգամ կրկնեմ, քաղաքական կայունության եւ մեր պետականության համար շատ կարեւոր է նամանավանդ պարլամենտական այս կարգում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում կուսակցությունները կանան, զարգանան եւ շարունակաբար հենց գործունեությունը ավելի ու ավելի բարձր մակարդակի հասցնեն։